Ահազանգ ունենք, որ այստեղ պարբերաբար երրորդ համարի քվյաթերթիկը չի տրվում ընդհանուր փաթեթի մեջ, եւ մի քանի հոգի պարբերաբար այդպես մտել են նույն ընտանիքի անդամներ եւ չեն ստացել, հետո վերադարձել են, խնդրել են, որ տան քվյաթերթիկը երրորդ նոր ստացել են։ Դա ուրեմն ասեմ ձեզ, պարզ ապա տեղեկատվություն է, եթե տվյալ անձնավորությունը ինչ որ քվեաթերթիկ չի ստացել, թող բարձրաձայներ էստեղ եւ իր հարցին լուծում կտրվեր օրենքի ամբողջ խստությամբ։ Քանի որ այդ հարցը այստեղ չի բարձրացվել, մենք լիազորված չենք նման ապատեղեկատվությանը ինչ որ մի հատ կոնկրետ պատասխան տալու։ Այսինքն դուք հետևում եք քվեաթերթիկները պատշաճ թվով տրվում են քաղաքացիներին։ Այո, այո, հենց այդպես։ Մեր ընտրական 11-15 տեղամասում ընդհանուր ընտրողների թիվը 1999 է։ Այս պահին մասնակցել է ընտրություններին 960 հոգի։ Մեր մոտ եղել մի հատ դեպք եղավ, ծեր պապիկ էր, կանգնած էր, այնտեղից բղավեց ինձ, երրորդ համարի թերթիկ չեք տվել, բայց հետո գտավ։ Չէր տեսել ուղակի պապիկը, ներողություն խնդրեց, ընտրեց, գնաց, տենց բան ա եղել մի անգամ ու վերջ։ Ուրիշ դեպքեր գրանցվել են արտարոց ինչ-որ։ Ոչ։ Հանուն ինչի ընտրեցիք։ Հանուն արդարության, հանուն մարդկության, հանուն, որ շատ ազնիվ մարդու եմ անտարե։ Ինչպիսի խորհրդարան եք պատկերացնում, ըստ ձեզ ո՞ր ուժերը կանցնեն։ Եթե ժողովուրդը լավ հասկանա, պետք է Նիկոլի թիմը անցնի, որտեղ դրանից ավելի շատ բան եմ տեսել, արդեն 70 տարեկան եմ, քանց մյուսներին։ Ինչ ակնկալիքներով եք եկել ընտրության, հանուն ինչի եք ընտրել։ Լավ ապագայի։ Լավ ապագայի ակնկալիքով ապագա կա։ Հանուն ինչի եկակ ընտրության։ Մեր երկիրը այս վիճակից հանելու, Թուրքին սահմանից քշելու, հասկացաք, մեր երեխաների ապագան չխորտակելու։ Որ ուժերը կանցնեն խորհրդարանս ձեզ։ Ես չգիտեմ, որը որ կարող է այս երկիրը փրկի, այս վիճակից հանի։ Կա այդպիսի ուժ, որի վիճակի է երկիրը այս վիճակից հանել։ Իհարկե, մարդիկ կամ որ երկար տարիների փորձ ունեն, կարող են երկիրը այս վիճակից հանել։ Հանուն ինչի ընտրեցիք։ Հանուն մեր լավ ապագայի, լավ ապրելու համար։ Ինչպիսի ազգային ժողով եք պատկերացնում, ինչ եք ենթադրում, որ ուժերը կանցնեն։ Այդ ձևով չեմ խորացել, բայց Փաշինյանին եմ ընտրել, լավ եմ արել, Փաշինյանը պիտի լինի։